ծրագրից անձնվել է պաշտպանության նախարարության այնտեղ նույնիսկ օտարվել է։ Բացի դրանից, միանշանակ կարող ենք ասել, որ կան այլ գույքեր, մասնավորապես ավտոմեքենաներ, համակարգիչներ, շատ-շատ այլ գույքեր, որոնք պաշտպանության նախարարությունը բնականաբար օգտագործում է եւ ինչ որ պահին արդեն կարիք արդեն չի ունենա։ Մենք չունենք տեղեկատվություն, որ պաշտպանության նախարարությունը վերջը ինչ անում այդ գույքի հետ։ Ուղղակի ոչնչացնում է, ուղղակի օտարում է։ Մենք այդ տեղեկատվությունը չունենք։ Միջդեռ ես իմ խոսքի մեջ նշեցի, եւ հիմա նորից կկրկնեմ, որ դրանք ձեռք են բերվում մստեղության հարկատների միջոցների հաշվին եւ երիտասարդ հարկատների իրավունք ունեն իմանալ, թե ինչպես են ծախսվում իրենց միջոցները մինչեւ վերջին քույր, իսկ մինչեւ ակտիվի օտարման փուլը։ Որպես հարկատու փորձել եք ճշտել պաշտոնական հարցումով նախարարությունից տեղեկանալ, թե ինչ արվում է։ Պաշտոնական հարցումով մենք փորձել ենք ճշտել միայն այն գույքի ցանկը, որոնք որ պաշտպանության նախարարությունը տիրապետում է, ներստացել ենք մերժում, ստացել ենք բացասական պատասխան, պատճառաբանելով, որ պաշտպանության նախարարությունը կգաղտնի է եւ որևէ տեղեկատվություն չի կարող տրամադրվել այդ մասով։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, որոնք որից ուզում եք, որոնք ես բարձրացրել եմ զեկույցի մեջ, գիտեք, հարկատուների իրավունքների տեսակետից մի սխալ ասել, դա դիմեք կա պատասխանեք, հա։ Այսինքն պետական մարմինը պետք է ինքնքան պատշաճ, ինքնքան թափանցիկ աշխատի, որ ցանկացած տեղեկատվություն ես կարողանա ստանալ առանց իրենց, ոչ իրենց ծանրաբեռնեմ, հա, ոչ էլ ես ինքս ինչ-որ ավարտակաս ինչ-որ տեղեր ընկնեմ։ Ինչի համար, որովհետև եթե ես բանցուր դիմեցի այդ նույն հարցումով, ամեն մի գույքի վերաբերյալ պահանջեցի մի կոնկրետ հիմնավորում, կոնկրետ պարզաբանում, դա պաշտպանության նախարարության շահերից չի բխում, որովհետև պաշտպանության նախարարությունը փոքր մի ծանրաբեռնվածություն է թողնելով մի որոշակի ռեսուրսները ծախսելու ու պատասխանը տալու համար, այն հարցի պատասխանը տալու համար։ Իշխանով է դա ճիշտ։ Պարոն Խաչատրյան, այսինքն այդ գույքի օտարումը երբ որ թափանցիկ չի իրականացվում, այսինքն չի բացառվում կոռուպցիոն ռիսկը դրսևորվի այնպես, որ ենթադրենք, հա, օտարել են համակարգիչ, դա գնացել է ինչ-որ մեկի ընտանիքին, ինչ-որ մեկի անձնական օգտագործման համար, հա, պաշտոնյաների հետ կապված։ Միանշանակ ոչ թափանցիկ աշխատավորը իր հետ բերում է նաև կոռուպցիոն ռիսկը։ Այսինքն ես չեմ ասում, որ 100% անոնց կոռուպցիա կա։ Միգուցե եւ ամեն ինչը շատ պատճաճ է իրականացնում, չեմ կարող միանշանակ պնդել, բայց ամենայն դեպքում մենք շատ խիստ կասկածներ ենք ունենում, երբ որ մենք տեղեկատվություն չենք ունենում, շատ խիստ կասկածներ ենք ունենում, որ գույքը օտարվել է ոչ արդյունավետ, առավել եւս հնարավոր է նաեւ կոռուպցիոն դրսևորումներ, իսկ ձեր ասած օրինակով միգուցե համակարգիչը օտարվել է ինչ որ մի մարդու, ինչ որ մի բարեկամի, ինչ որ մի ծանոթի եւ դեռ ես հայտնի չէ, թե ինչ գնով կամ ընդհանրապես դրա դիմաց ինչ որ մեկի չբան վճարել է, թե ինչ։